Շեթնիկում որտեղ ֆուտբոլային ֆեստն է անցնում եւ հենց նոր այստեղ մեր երկու հայ մասնակիցները ստացան հաղթեցին եզրափակչի երկու տոմս ինչը նշանակում է որ անգամ եթե դուք տոմս չունեք պետք է գալ այն քաղաք որտեղ անցկացվում է մրցաշարը եզրափակիչը եւ դառնալ հաջողակ հաղթող մինչեւ ուշ երեկո այն այստեղ լինելու է այսպիսի դրամատրություն նույն բանը լինելու է նաև աշխարհի խաղերին, դեմը պետք է անպայման գնալ Ռուսաստան եւ վայելել ֆուտբոլը։ Իսկ երեկոյան արդեն շատ շուտով մենք իմանանք Ռեալ թե Լիվերպուլ, Ալա Մադրիդ թե Յուվենտուս կլա։ Հաղթեցի Չեմպիոնների լիգայի եզրափակչի 2 տոմս։ Հարել է, խոստեն արդարը։ Արդարը ժողովուրդ խաղացեք կշահեք։ Մադրիդի Հայաստանի երկրպագուներն են, ինչ կասեք։ Ինչ կասեք։ Կասենք Հալա Մադրիդ։ Այսօր իհարկե շատ կարևոր խաղ է մեր թիմի համար ու երրորդ տարին անց մեջ մենք պատրաստվում ենք նվաճել Չեմպիոնների լիգայի այդ ականջավոր գավաթը։ Ինչ եք պատրաստանել, եթե Ռեալը հաղթի։ Ինչ եք պատրաստանել, կտոնենք, ուրախանանք, կխմենք, ամեն ինչ կանենք, ուղղակի որովհետև Չեմպիոնների լիգայի հաղթանակը ամենագլխավոր նվաճումն է տարվա ընթացքում, որը կարող է թիմը ունենալ։ Իսկ ինքի հարցն է, ավելի տոնսեր գնելը բավական դժվար է, խնդրեմ կիսվեք այդ հաջողության գաղտնիքը։ Սա դժվար է, բայց մենք ունենք լավ շրջապատ Մադրիդում, Մոսկվայում, Երևանում ու դրա շնորհիվ ես հաջողվեց նաև կոնսեպտը։ Մի հարց էլ անկեղծ, էլի, բայց անկեղծ, համ Լիվերպուլի երկրպագուներ կան, համ Մադրիդի, որոնք են ավելի տպավորում։ Բենֆիկայի երկրպագուները։ Իսկ եթե այնուամենայնիվ Լիվերպուլ կամ Մադրիդ։ Մադրիդ իհարկե։ Ինչ հաշիվ եք կանխատեսում։ 3-1։ Լավ, չեմ ասում ձեզ հաջողություն, ասում ձեզ հաջողություն։